քիչ է ցավոք այդ մասին խոսում, այդ հարց տանք, այս մարդիկ ոնց առաջացան։ Իրենք բոլորը շատ լավ հասկանում են ինչ են անում ու անում են գիտակցված։ Այսինքն դրա համար եթե ընդդիմությունը դրոշել չդներ, խորհրդարանում այսպես բոլորով նստած բան ավարոնապահեին, հիմա պետք է ասեն ինչ եք խորհրդարանում ավարոնապահում, փողոց դուս եկեք։ Այդ հակապաստարկը ոչ մեկը չէր բերել։ Բավականին վալի հակապաստարկա։ Այտենց բանկա չէ, էդ էլ էր արևմուտքը իրական մտցրել մեր խոսույթ, ասում են դե չէ, ես ոչ ռուսամետ եմ, ոչ արևմուտք, ես հայամետ եմ։ Դա քաղաքական մտածողության տեսանկյունից հիմար տնդում է։ Դրա արդյունքը գիտեք չէ՞ ինչ կլինի, ու գոնե այն հին բակերում մեր ժամանակվա, դրա արդյունքը ինքն կլինի, որ սաղով քո գլուխը կջարդեն։